Մենք մեր առաջնահերթությունները ունենք ու հենց հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջնագծում խնդիր ունենք, պետք է թիկունքը ճիշտ կազմակերպի ու թիկունքում խախտումներ, հանցագործումներ տեղի չունենան։ Մենք ուզում ենք, որ նոր նախարարը մաքրված, ամբողջովին մաքրված անցնի գործի, իրականացնի իր լիազորությունները և մտքում չլինեն այն բոլոր մտահոգությունները, որ թիկունքում արվել են շատ-շատ խախտումներ, օրենքի լուրջ խախտումներ, այնպես որ մենք ոչ թե գնում ենք վնասելու, գնում ենք ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցելու, մենք ունենք մեր ինֆորմացիաները հենց այդ առաջնահերթությամբ, հենց այն կարևորությամբ, որ ԲՆ-ն ունի երկրի համար։ Մենք դրա համար ուզում ենք, որ ԲՆ-ն լինի մաքուր, ԲՆ-ն լինի ուժեղ, եւ այն մսխումները, որ տեղի են ունեցել, վերադարձվեն բյուջե ու ԲՆ-ն։ Ասել են ախինում այդ կառույցը, այս դեպքում պատասխանատվության նաեւ բաժինը չի մնա։ Եվ արդյոք նա չի բացահայտում այդ մսխումների մասին։ Մենք պարոն նախարարի հետ, պարոն Տոնայանի հետ որից է խնդիր չունենք։ Եվ գիտեք ինչ, եթե այս փոփոխություններից հետո մենք պետք է նայենք, որ այս նախարարը մեր ընկերն է, այն նախարարը մեր բարեկամն է, այդ դեպքում ինչի եղան այս փոփոխությունները։ Պատասխանատվության, տեսեք, եթե իմ հեղափոխական ընկերները, որոնց հետ ես լուրջ ճանապարհ եմ անցել, ես իրաց վրա եմ բերում, որ մյուսները չնեղանան։ Եթե իրենց կարություն կլինի թերացումներ, կլինեն օրինախախտումներ, բնականաբար իմ ընկերները ավելի մեծ պատասխանատվություն են, քան մյուսները։ Հաջորդը ո՞ր կենտրոնն է։ Հաջորդը ո՞ր կենտրոնն է։ Ինչ չարաշահումներ են։ Ինչպե՞ս։ Ո՞ր ոլորտի մասնավորապես մասին է։ Պաշտպանության նախարարը, հիմա չեմ կարող, չեմ ուզում։ Բայց խոշոր են չարաշահումները, պարզապես։ Չեմ ուզում։ Մեծ մասնավորապես։ Ժորդ, չի կարելի ոչ պրոֆեսիոնալ գտնվել, ես չեմ ուզում ոչ պրոֆեսիոնալ լինել ու ասեմ խոշոր են կամ նվազ խոշոր են, երբ որ ուսումնասիրությունը տեղի չի ունեցել։ Ինֆորմացիաները, մինչև ինֆորմացիաները չճշգրտվեն, ես որից է հայտարություն չեմ անում։ Ես քաղաքապետարան գնալ եմ Սարսանասյան ընտրից էլ։ Անպայման։ Տեսեք, մենք օրինապահ մարմին չենք, մենք այդ բոլոր, այդ ուսումնասիրությունների արդյունքում ձեռք բերված բոլոր տվյալները ներկայացնում ենք վարչապետին, հետո վարչապետը ընթացքի վերաբերյալ կտեղեկացնի կամ կասի շարունակեք օրինապահ մարմինների հետ աշխատանքը։ Մենք որից է կաշկանդվածություն չունենք, անձամբ ես որից է կաշկանդվածություն չունեմ, անկախ նրանից, որ ոլորտում ով է պաշտոնյան, հա, որից է կաշկանդվածություն չկա, եւ պետք է անել հնարավորինս, որ օր առաջ մաքրել ողջ պետական համակարգը։ Ասեմ, մի առիթով ասելը, մի անգամ է ասեմ, սա աննախադեպ է, սյուրռեալիզմի շարքից է, որ նախարարները իրենք են խնդրում, որ առաջին իրենց մոտ գնա։ Այդպես որ խոշոր չարաշահումները շատ այն նախարարությունը խոշոր չարաշահումները, բացի պաշտպանության նախարարությունից կան ուրիշ բոլոր։ Նորից չեմ ուզում վերջնական գնահատականներ տամ, բայց ասեմ հետեւյալը ընդհանուր։ Եթե չլինեին այդպիսիք, մենք ուրիշ երկիր ունենանք, եւ այս հեղափոխությունը տեղի չունենար, չի ունենա։ Բայց քանի որ տարիներ շարունակ պետական միջոցները մսխվել են, տարիներ շարունակ, մենք հիմա պետք է վերջը դնենք դրա։ Որքան ժամանակի պահանջում ես դրանք բացահայտելու նաեւ վերադարձնելու, եթե նախարարություններ, տարբեր պետական մարմիններ, տարբեր ժամանակահատվածի խնդիր պետք է ունենք, թե որքան օրինակ նախարարություններ կամ մարմիններ շատ ավելի արագ են այդ ամենը չլինելու։ Նախված մեծությունից, թե բյուջեից ինչքան գումար է հատկացվել։ Բայց ոնց այսինքն Հայաստանում նախկինների կողմից թալանվել է, մենք այս իրավիճակն ենք ունեցել։ Ես կարծում եմ, որ նորություն չեմ ասի, եթե ասեմ այո։ Ամենասերան վարչապետն ասում է, որ քաղաքացիական կոնֆլիկտ չի լինելու, բայց Մովսես Հակոբյանը, նախկին շտաբի պետը, նշանակվեց այն պաշտոնում, այսքան ժամանակ մամուլը միշտ գրել է, որ նա կապ ունեցել է կոռուպցիայի հետ, արդյոք դուք սկսում եք այս ոլորտում նաև ուսումնասիրություններ անել, թե շտաբը ինչ կոռուպցիոն գործակցի մեջ եղել եւ ինչպես կմեկնաբանեք այն, որ հախոսվում այն մասին։ Վարչապետը այն ինչ որ ասել է, ուժի մեջ է եւ չի փոխվելու դա։
Այն ինչ ձեր կողմից նշված նախկին պաշտոնը, մամուլում ինչ որ բան գրվել է այլ է, հաստերը այլ է, այդ ամբողջը ես տեսնում եմ, չէ՞։ Ես կարծում եմ, որ ես ասացի, որ չկա մեկը, որի վերաբերյալ ես ունեմ կաշկանդվածություն ու քայլեր չեմ անելու, բայց ես կարծում եմ, որ Մովսես Հակոբյանը նույնպես կօգնի մեզ, որպես երկար տարիներ Բարսաշյան բանակում Բարսաշյան պաշտպանության զբաղեցած անձ կօգնի, որպեսզի գտնեն կոռուպցիոն կծիքը։ Դրա համար իրեն պաշտոնի դրել, որ օգնի բացահայտել։ Ոչ, չգնա երկ։ Ես այն հարցերը, որոնք որ վարչապետին պետք է ուղղեք, խնդրում եմ ձեզ։